թոշակս որ ստանում եմ, ասենք 90 քանի է եղել, 70 եմ ստանում, եթե այդ գները իրեն որոշ չափով այն գներն էլի հասկանալի է, ուտելիք բանը, եթե որոշ չափով էժ լինի, մինիմալ կերպով կբավարար, բայց ի ցավոք սրտի օր օրի վրա թանկանում է, ի ցավոք սրտի բավական բարդություններ է առաջանում։ Ստիպված ասված սոխ կերեք, կանաչ կերեք, սոխտոր կերեք, բայց քանի ինչքան ժամանակ սոխ ուտեք, կանաչ ուտեք, հիմա իր 78-ի մեջ եմ, 78։ Խելքս տեղն է։ Դուք ընտրությունների մասնակցելու եք։ Ոչ։ Թույլ չեն տալիս, ես Հադրութ եմ։ 070 է, թույլ չեն տալիս։ Դրա համար պայքարում եմ։ Խուլիգանստվո է բոլորը։ Եւ դիմել եմ, եւ ոստիկանություն եմ գնացել։ Բազմիցս անգամ եկել են, ստուգել են, ասել են ու մնացել է հարցական։ Քոչարյանն է եկել, ոստիկանություն եմ գնացել, բանը ուժեղ Հայաստանից է։ Մի խոսքով ես բոլորի հետ գնացել եմ, եկել եմ ցույցերի, բայց ի ցավոք սրտի առ այսօր ինձ թույլ չեն տալիս։ Այսօր չափազանց վտանգավոր ժամանակաշրջան է, խառը շփոթ չի ստացվում, ըստ իմ գիտակցության, իմ տեսածի 58 տարի աշխատել եմ բոլոր պոստերում, թե տնօրեն, թե կուսակցական, թե չգիտեմ նախագահ, թե պրոպագանդա, բոլոր դրվագներ անցել եմ պատմության գիրկը, բայց ի ցավոք սրտի այսօր խառը շփոթ բան է, չես կարողանում կողմնորոշել։ Մենակ գիտեք, որ մենք հայրենիքից զրկվել ենք, Ղարաբաղից զրկվել ենք, այստեղ խառը շփոթ բաները չի ստացվում։ Այսպես եթե շարունակի, մենք լինելու ենք Թուրքիայի վիլյաթը։ Ինչպես են Ինչ պիտի անենք, որ չդառնանք վիլայեթ։ Միասնությունը, եթե միաբանություն կա, եթե միասնություն կա, պայքարը կա, արդյունք է։ Եթե չէ, խառը շփոթ։ Բոլոր դեսպանատները, սուտասանները, դեսպանատները, բոլորին դիմել եմ, թե ձեր խնդիրը գրեք, ձեր պահանջը գրեք, բայց ի ցավոք սրտի պատրվել են ու դեռ դենք չէ։ Երբ եք դիմել։ Միշտ բոլոր ցույցերին մասնակցել եմ։ Կրկնում եմ, հեռուստատեսությամբ հանդես եմ եկել։ Սկսած թե հայրիկյան է, թե Արցախ կոմիտեի բանը, այնպես որ ես աշխատանքային կարիերաս հերիք է, Լենինգրադից սկսած մինչև եւ մեր գյուղերը եւ ստեղ հերիք է։ Իմ երգը երգված է 88-ը։ Ընկերս է ճանաչում, ասում քեզ տանելու են։ Եվ մի կողմից չի ասում։ Բավական է փակագծերի բենակ, որը մի քիչ բացում է, դավայ, կուտուսխանա։ Տանում են, երեկ ինչ տեղ ունեցավ։ Մեր բանը, անում ոնց էր այս բանի, կանդազին ապրել։ Մարդը պայքարել է, տեսել է, կանդազուն արդեն տարել, գցեցին տնային կալանքեն, կանդազին այո։ Ես այնքան բաներ գիտեմ։ Կանդազին ինչ արել, ոչ ուժը Հայաստան բանի մարդն է, գնացել է, եկել է կամ ինչ է, դա բավական պատերազմ մասնակից, բավական, այդ տենց բաներ են անում։ Ինչի իբր թե սուտից մուտից թե կաշառք է բաժանում, որպեսզի ընդունի։ Տենց է։ Դե ես չեմ կարող, թե իրականը իրենք չեն անում։ Աղջիկը Պարգևավճարներ չեն բաժանում։ Մալադեց, ծափահարություն է, լավ էլ բաժանում է, չէ՞, պարգևավճարները։ Արա դե, ով է տեսել 2, 3, 4, մինչև 5 միլիոն, դե 3, հալա մինչև 9 միլիոն պարգևավճար կլինի։ Դες պարգևավճար կլինի։ Էս սուղ մոմենտին էս է, Շատ է խոսում խաղաղության մասին։ Այդ խաղաղությունը երկարաժամկետ է, ինչ երաժշտություն։ Այ հարգելիս, ես երեկ էլ նոր ասացի, դա սուտ է։ Դա սուտ է, սուտ է, ինչ պայմանագիր է, զորովից խոսացնում եք։ Ես չեմ հավատում այդպիսի բաներին, պայմանագրերի կամ ինչ որ ադրբեջանցի 300 հազար որ գա այստեղ, մենք չգնանք մեր Ղարաբաղը։ Ես այ ես հանդիսավոր կերպով ասում եմ, տասնյակ անգամ ասել եմ, եթե մեր անվտանգությունը ապահովեն, որ ռուսը եղել է, այդպես է բան, ես առաջինը կգնամ ջհանդամը թող սպանեն, թող ճակատից գնամ, բայց ես կգնամ մեր Ղարաբաղը, մեր հայրենիք, ախր ներդրում է կատարել։ Զուլում է, այս բանը զուլում է։ Դե լավ, ոչ շատ եք անում, ես այնքան բաներ եմ տեսել, այնքան բաներ եմ ինձանից ավելի վատ, որը շատ, որը այն մարդը դիմաց է նստած, այդ մարդը ոստիկանությունում է, որը շափով ինչ որ տեղյակ է։ Մարդիկ ներդրում են կատարել իրենց տան համար, հայրենիքի համար, քիչ եմ ծառայել։ Բա մի մարդ, որ 58 տարի ծառայի եւ ընտանիքիս համար, եւ պետության համար, կոմունիստ, տնօրեն, նախագահ, բոլոր ցույցերին գնացել եմ, չգիտեմ, եւ Ղարաբաղում բոլոր ազգային ժողովը եղել, ժողովներ եմ գնացել, բերել կառավարության որոշումները, կարդացել, հասկացել եմ, Խրուշչովյան են բանի տարիներից սկսած Որ մեկը ասեմ։ Այս ժամանակաշրջանը ոչ մեկին չեմ հավատում, չեմ հավատում։ Խառը շփոթման է, թե ընտանիքում, որ ասում է, թե ընտանիքում, թե հասարակության մեջ, թե կառավարության մեջ։ Չես կարողանում կողմնորոշել, որպեսզի իմանաս, էս ինչ է կատարվում։ Ասում է, մինչև ժամ ամսի 7-ը։ Չէ, քիչ է մնացել, մի 40 օր է ինչ է ընդամենը։ Սարսափելի վիճակ է։ Շատերը կարող են ինֆարկտից գնալ։ Ցավոք սրտի չես կարող, ոնց որ ասած, լիարժեք կողմնորոշել, թե ինչ անեք, ոնց անեք, ինչ։ Վիլյատ եք դառնալու, չէ՞։ Երանի թե գուբերնիա դառնաք փրցրեք։ Արևմտյան Հայաստանը ո՞ւր է։ Ո՞ւր է այդ Արևմտյան Հայաստանը։ Գնաց Թուրքիա վիլյատ։ Հիմա որ ասեմ ծիծաղ, ծիծաղ չի առաջանում, տակա իմ եղբոր տղերքը, հետո թոռները բանը հայ են, բայց ասիմիլյացիա են գնացել մյուս ազգերի հետ, հայը հայերեն խոսել չգիտե։ Հիմա նույնը կրկնվում է, նույնը կրկնվում է հարգելի։ Բա մենք հուզոր, Ղարաբաղցին հուզոր է, հուզոր։ Մեր են մելիքությունները բանը պայքարել են օղուզական անգրագետ ցեղերի դեմ, պայքարել են, պահպանել են Ղարաբաղը։ Այսօր այդ հրաշալի երկիրը չկա։ Ղազանչը եկեղեցի չէ, հարգելի։ Բա տես ինչ է, դե ծնված, դե մեծացած, տեսել 80, տես քանի անգամ եմ կատաստրոֆի, բոլոր են, այդ մարդը որ չների։ Ինձանից առավել շատ ունեցվածք է, ես ունեցվածքի մասին չեմ ասում։ Ամեն մարդ իրեն ունեցվածք է, ամեն իրեն նստել վեր կենալ, բայց էլի քլե լիարժեք ապրում էլի։ Ի ցավոք սրտի խառը շփոթ բան դարա։ Այդ հզոր հաղթանակը գնալ, ստեղ էլ ավելի օր օրի վրա վատացավ։ Ախր էնա նոր ասացիք կունջին են, որ անուն ոնց է որ բռնեցի երեկ։ Կանդազի։ Կանդազի։ Դրանից առաջ Սամվել Կարապետյանը բերում են կամ էլ մի փոքրիկ դրվագ պատմեմ, չգիտեմ, մեր այս քաղաքապետը որ Համբարձումյանը, անունը չեն տալ։ Գիտես ինչ հրաշալի։ Այդ մարդը բանը եկել է, բան, օգնել է բոլորին, բայց ցավոք սրտի ինչ որ շարժում եղել նրա հետ ու տարել են արդեն, հələ իրեն իմպիչմենտը դրած է եղել, բայց ցավոք սրտի տարել են արդեն տնային կալանքը տվել։ Անմոռանալի է, անմոռանալի է Ղարաբաղյան շարժման, որ սկսել է բոլոր գյուղի դպրոցները, ստեղ մերձակա դպրոցների երեխաները, ընտանիքները բերել են ծանրոցները, ստեղ լցած է։ Բոլոր ուղարկում են երեխաները, աղջիկները, սա մի դրվագ էր, բոլոր տներից բերում են, որ այս ծանրոցները ուղարկեն Ղարաբաղի պատերազմի թողոբողով կռվում է մեզ ուրը։ Հələ Գորիսը, բա Գորիսը հրաշալի երկիր, բա որ Գորիսը գնա, բա որ Գորիսը, այդ բանը եղել ես, Տեղ գյուղում, Խնձորեսկում եղել ես, Ներքին Խնձորեսկում եղել ես, շատ լավ, շատ բարի, Ներքին Խնձորեսկ Եվրոխորհրդից եկել են, ես էլ տեղ էի, եկել եմ, բանը, հեռադիտակով ասում, տես, մեզ ինչ է կատարում, Եվրոխորհուրդը կամ նրանք գալու են մեզ պահեն, պահելով, Ո՞վ է մեզ պահելու։ Մենք գիտեք ով է, մենք գիտեք է, մենք գիտեք ով է, որ մեր անվտանգությունը ապահովում է, մենք էլ նրանք սահմանը, սկի կաչաղակն էլ չէ սահման անցում, ռուսը չի կանգնած եղել։ Այսօր մենք որ բլոկադ անի, ինչ ես անելու։ Հիմա երեկ որ տալիս է գազը, մազը, չգիտեմ ես ինչ, այնքան թանկացել է, քիչ էլ է, այդ ինչ է լինելու։ Ոնց է լինելու այս, այս ժողովրդի ճակատագիրը ոնց է լինելու։ Եվրոպան գալով է մեզ համար գազ բերի կամ ինչ, Թուրքիան տանեք մեր բոլոր ճանապարհները հանձնեք Թուրքիային։ Մալադե, մալադե, ծափարություն է։ Ադրբեջանական բենզինը կբերենք օգտագործենք։ Հա, հա, մալադեց, Ադրբեջանը կբերի ճանապարհները, հա։ Բա այդ բանի, այդ թակարդի մեջ չեք ընկել, Ղարաբաղի բլոկադան որ եղել է։ Մի կտոր չոր հացի համար գիտես ինչ է եղել։